Իրականում, ինչպես նախորդ տարի այս ժամանակահատվածը կրկին փողոցային գործընթացներ են ընթանում, մարդիկ դուրս են եկել փողոց կամ դուրս են բերվել փողոց, այս անգամ ի տարբերություն նախորդ տարվա ակտիվորեն ցուցարարների կողմից կամ ցուցարարների անվան տակ օգտագործվում է հրազեն ուժային կառույցների ներկայացուցիչների նկատմամբ։ Մի շարք քաղաքներ այսպես անկարգությունների կենտրոնների են վերածվել, ընդ որում հայտարարում է, որ մեկ թե երկու քաղաք, ընդ որում խոշոր քաղաքներ, իշխանության վերահսկողությունից դուրս են եկել։ Այս ամենի ֆոնին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարում է, որ ինքը իրենք աջակցում են ցուցարարներին եւ եթե ուժ կիրառվի ցուցարարների նկատմամբ, Միացյալ Նահանգները կմիջամտի։ Իսրայելն է նման հայտարարություններ անում, ակնհայտ է, որ սա զուտ երկրի տնտեսական վատ վիճակի բխող բողոքի ալիք չէ, կամ եթե կա նման բողոք, այդ բողոքը օգտագործվում է արտաքին ուժերի կողմից,